մենք հայտնության գիրքը մենք կշարունակենք հայտնության գրքի եկեղեցիներուն մասին խոսիլ եւ եթե կհիշեք սիրելի քուրի եղբայրներ արդեն մենք խոսեցանք 3 եկեղեցիի մասին եւ այսօր պիտի խոսենք 4-րդ եկեղեցին առաջին եկեղեցին Եփեսոսի եկեղեցին էր Էֆեսիա երկրորդ եկեղեցին Զմիրնայի եկեղեցին էր Սմիրնը երրորդ եկեղեցին Բերգամոնի եկեղեցին էր Պերգամ իսկ 4-րդ եկեղեցին որ այսօր պիտի խոսենք Տիվադիրին եկեղեցին է երկրորդ գլուխ 18-ը համար երկրորդ գլուխ 18-ը Հայտնություն 2 գլուխ 18-ը ամեն մարդ վալա հալելույա բացեք ձեր սուբկիտները երկրորդ գլուխ 18-ը ուրեմն պիտի փորձեմ գարտալ մի հատ հետո պիտի դամ ցեզի ժամանակ որ ամեն մեկս լրության մեջ իր այդ հատվածը մեհադալ քննարկի իր սուբկիրքին մեջ անորոշ կարևոր է քո սուբկիրքդ որ եթե ճունիս կնա մեկը որ ունի գողքին նստի եւ իրեն հետ նայր փորձեմ գարտալ գամած կամած այս հատվածը գրնա մսել ցեզի ամենեն երկար խոսքն է որ Հիսուս տվավ 7 եկեղեցիներուն ուրեմն եւ ասի մեջ տեղինն է ուրեմն մի կարևոր բան մը գա այստեղ անշուշտ ամեն դեր կարևոր են բայց այստեղ Հիսուս կարծես ավելի խորունգ բաներ պիտի խոսի Գարձես իր սրդին ցավցնողին մասին ավելի պիտի խոսի այստեղ։ Եվ քիչ մի երկար է։ Մի քանի բաժինի գփարգանա էս եկեղեցին նամակը։ Պիտի ասեմ քիչ հետո փորձենք կարդալ։ Եվ Տիվադիրի մեջ եղած եկեղեցին հրեշտագին քրե Հիսուսն է խոսողը։ Այսպես կսե Աստծո որդին։ Գտնեցեք հետս ով Որ գրագի փոցի մեջ աչքեր ունի։ Որ գրագի ու իր ոդկերը ոսկե բղինցի նման են։ Եվ իր ոդկերը Ահա ասի խոսողը էսա։ Հիմա գսե։ Գիտեմ քո կործերդ։ Քո սերդ։ Քո ծարայությունդ։ Քո հավատքդ։ Քո համբերությունդ։ Եվ գիտեմ նաև թե քու վերջին կործերդ առաջիններեն ավելի են։ Հիսուս գիտի այս ամենը։ Բայց կսե։ Քեզի դեմ պամունիմ։ Որ գսե գտու լատրես, թույլ գուտաս։ Հեզապել գնոջ, գին մը գա որ ունանունը Հեզապել է եղեր, մի դի խոսի մանոր մասին։ Որ ինքսինք մարկարեուի գգարձե։ Ուրեմն ինքզինք հոգևոր կգարձե։ Ինքզինք կանդվանե մարգարե այդ անձը։ Ու իմ ծառաներս մոլորեցնելով գսորվեցնե բորնիգություն ընել։ Եվ գուրկերուն զոհվածներ ուտել։ Ուրեմն այս հեսապել գոչված անձնավորությունը եկեղեցիին մեջ այդպես վարդապետություն գսորվեցնե, որ մարդկանց գտանի եղեր բորնիգության, հոգևոր բորնիգության մասին է, եւ մինչեւ գուրկեր ճաշտել։ Ինչ կսորվեցն արդյոք այս կինը։ Որում կսորվեցն այս կինը։ Ո՞վ են անոնք, որ հետևում են այս կնոջ։ Եկեղեցին մեջ։ Խոսքը եկեղեցին է։ Հավատացյալներուն։ Եվ այս կինը ինքզինք այնպես կներկայացնի, որ ինք լավ, հոգևոր, խորունգ մի անձնավորություն է։ Ես կսե Հիսուսը խոսողը այդ կնոջ ժամանակ տվի իր բորնգությանը համար աբաշխարելու ժամանակ տվի Աստված մի ժամանակ կուտա փառք Տիրոջ Փայց կսե չաբաշխարեց ժամանակ տվի աբաշխարելու որ չափ չեն իմանում բայց չաբաշխարեց Ահա կսե Հիսուս քանի որ չաբաշխարեց ես կսե զանիգա անգողին պիտի ցկեմ Ու անոր հետ շնություն ընողները մեծ նեղության մեջ եթե իրենց կործերուն համար չաբաշխարեն ես գսե գղրգեմ իրեն անգողին սերե ցավ հիվանդություն եւ ոչ թե միան իրեն այլ իրեն հետևողներուն եթե չաբաշխարեն անոր զավակները գսե պիտի մերցնեմ խոսողը ով է ով է Հիսուսն է։ Գրեցնեք Հիսուսը որ բարգանա իմ սիրելի քուրի եղբայրներ։
Հաղալիք չէ, հա դիմացը։ Չես կնար մի քիչ իրենց էլ, հա վնասչունի ես եմ։ Չէ, պիտի մերցնեմ։ Ես պիտի մերցնեմ։ Ո՞վ է խոսողը։ Հիսուս։ Եվ բոլոր եկեղեցիները գսե, պիտի գիտան, թե ես եմ ան, որ երիգամունքները ու սրտերը կքննեմ։ Գիտեք ինքը դագարանի մեջ այս համար ուր գրված է Երեմիային մեջ, Երեմիա 17-ին մեջ գրված է Աստված ինքս է, ես եմ ան, որ սրտերը եւ երիգամունքները կքննեմ։ Եվ Հիսուս գսե, ես եմ ան, որ սրտերը եւ երիգամունքները կքննեմ։ Հիսուս Աստված է, սիրելիներ։ Կացեք մեր սիրելի կամ այլևս այդ մարդիկը, որ չեն հավատարը, որ Հիսուս Աստված է, այս համարը տվեք իրեն։ Երեմիա 17:10։ Այս համարը տվեք։ Ոնց կարելի է Հիսուս կարեն ասել, ես եմ ան, որ սրտերը կքննեմ, եթե ինքը Աստված չէ։ Ամեն։ Եվ ամեն եկեղեցիները պիտի գիտան, ասել է ճշմարիտ եկեղեցիները գիտեն, որ Հիսուս Աստված է։ Շատ բարձր համարը, ճշմարիտ եկեղեցին գիտե, որ Հիսուս Աստված է։ Շառնակենք։ Յուրաքանչյուրիդ կսե ծեր կորձերուն համեմատ պիտի հատուցանեմ։ Խոսքը եկեղեցին է։ Իսկ ցեզի մյուսներուտ, անոնք որ չհետևեցան այդ հեզապել գնոջ, մյուսներուտ կսե, որ Թիվատիրի մեջ եք, այս վարտաբերությունը չունիք կսե, որ ասոր մասին միտ խոսիմ քիչ մկոմպլի, որ չջանցակ կսե սադանային ծածուկ բաները ինչպես կսեն, քանի որ ատկինը իբր թե գսորվեցներ սադանայի ծածուկ բաներ, բայց դուք որ գսե այդ բաներուն չհետևեցաք, դուք որ այդ գնոջ սուտ վարտաբերության չերևեցակ, ձեր վրա գսե ուրիշ ծանրություն չեմ տներ։ Հալելույա։ Ձեր վրա որ չերևեցակ այդ գնոջ իբր թե խորունգ հավատքի խորունգ բաները, ինքս էտե մենք իրենք սատանայի խորությունները մի ծորվեցնեմ ցեզի, այդ գնոջ չհետևողները գսե ձեր վրա ուրիշ բան չեմ ցկեր գսե, բայց մի ան գսե զայն որ ունիք բահեցեք մինչև ես կամ։ Ինչ որ ուրիք, որ ես տվեր եմ արդեն, այն բահեցեք, նորություններ մի պնդրեք։ Ալելույա։ Ես եկեղեցին, սիրելի, ես եկեղեցին, Թիվատիրի եկեղեցին, ճիշտ մեր այսօրվա պերիոդի մասին է խոսքը։ Մեր պերիոդի մասին։ Քանի որ ամեն 7 եկեղեցին տարբեր պերիոդներ են, չէ՞։ Ես այսօրվա պերիոդն ենք։ Եվ նայեցեք ինչ կսե։ Եվ ան որ գահտե ու իմ կորձերս մինչև վերջը գբահե, ան որ գսե իշխանություն պիտի դամ ասկերուն վրա, եւ պիտի հովե զանոնք այդ ասկերը երկաթե կավազանով, անոնք որ գսե փրուդին ամաններուն պիտի նմանին եւ պիտի փշրվին այդ ասկերը, ինչպես ես ալ գսե իմ հորմես արի ու ան որ պիտի դամ արավոդյան աստղը, ան որ ականջունի տողըս եթե հոգին ինչ կսե եկեղեցիներուն, մեր Հիսուսը խաղալիք չէ։ Ամեն։ Եկեք ինչ ենք, ես ձեզ 2 րոպե տամ, լուր մեմը գարտացեք ինչ որ գարտացինք, մեմ մնալ գարտացեք ինչ գարտացինք եւ փորձեք հասկանալ։ Ամեն։ Ես եկեղեցին, որ Հիսուս գքրե, նախ ամենին երկարն է։ 7 եկեղեցիներում մեջտեղինն է։ Նախ Հիսուս ինքը իրեն կներկայացնի այստեղ իբր Աստծո որդի, գրագի աչքեր ունեցող եւ ոսկեբղինցի նման ոտքեր ունեցող։ Մեկ խոսքով Հիսուս ինքը կներկայացնի իբր Աստված, սրդեր քնող եւ անշարժ։ Եվ ասիկա պետք է մենք բոլորս իմանանք իբր հավատացյալներ, մեր Տերը Հիսուս, որ մեզ բրգեց, ինք Աստված է, ինք մեր սրդերը լավ կքննի եւ ինք անշարժ է։ Եվ ինչ որ իր մեգուքա, այդպես է, Աստվածային է, մեր սրդերը մեր ձուձը կացողն է, մեզ ներսեն փոխողն է եւ մեզ միշտ հավատարին բահողն է։ Երբ որ մենք Աստծո Հիսուսի դեղ գուտանք, երեք բան կպատահի մեր մեջ. Աստվածային գուքա, մեր ներսը կփոխվի
եւ մենք չենք խախտվիր ովևէ մեկ դարբեր ուրիշ վարտաբերությունները։ Ամեն։ Այս առաջինն է։ Հիսուս կներգայանա եւ իր եկեղեցին, ուրեմն Տիվադիր եկեղեցին գսե, ես գիտեմ քո գործերդ։ Գիտեմ քո սերդ։ Գիտեմ քո ծառայությունդ։ Գիտեմ քո հավատքդ, գիտեմ քո համբերությունդ եւ գիտեմ քո հարաճտիմությունդ։ Առաջվաններեն ավելի այսօր առաջվաններեն ավելի մեծ գործեր գնես։ Այս եկեղեցին նայեք ինչ լավ է։ Եվ մեզ մենք պետք է օրինակ առնենք այս եկեղեցին։ Եթե Հիսուս ինձ դառնա եւ այս խոսքը ասել, ասել որ Սարգիս, գիտեմ քո գործերդ։ Ինչ պիտի ասեր հետո։ Այդ ինչ գործ ես անում։ Արդյոք ոչ թե գիտեմ քո գործերդ լավ ես անում։ Երկրորդ։ Երբ որ դառնա Հիսուս ինձ եւ քեզ ասի, գիտեմ քո սերդ։ Սերդ, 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 սերդ։ Աստծո հանդեպ սերդ։ Եկեղեցի մեջ եղբայր քույրերու սերդ։ Մարդկանց հանդեպ սերդ։ Գիտեմ քո սերդ։ Այս եկեղեցին նայեցեք մաքուր գործեր ուներ։ Սիրով լեցուն եկեղեցի էր։ Ծառայող եկեղեցի էր։ Ձույլ մարդ չի կար եկեղեցին մեջ։ Հոյակապ։ Երանատ եկեղեցին հովիվը լա ես։ Ձեզ մավի լավ չեն, թող լավ եք։ Հալելույա։ Բայց նայեցեք ինչ լավ պատկեր գծեցին այստեղ դերը։ Գսե գործեր, սեր, ծառայություն, հավատք։ Գիտեմ քո հավատքդ։ Ինչ հավատք ունի եղել այդ մարդը, այդ եկեղեցի մարդիկը։ Եվ հետո գսե, գիտեմ քո համբերությունը, համբերությունը ավելի հարադեվություն, ասել է մեկնեք, որ դուք միշտ, միշտ կհարադեվեք, չեք ցանցնանար, չեք հիաստափվել, չեք հոգնիր, յետքալ չեք աներ։ Միշտ կշարունակեք ծեր ծառայության մեջ, կշարունակեք ծեր հավատքին մեջ, կշարունակեք ծեր երկերուն մեջ, կշարունակեք ծեր փարապանության մեջ, յետքալ չեք աներ։ Չեք ասել, վայ, այսօր հոգնել եմ։ Չէ, առաջ։ Գիտեմ գսե, այդ բոլորն եք դուք։ Եվ գսե, գիտեմ քու, նայեցիք, կորձենդ, որ այսօր շատ ավելի երկ քան թե 3 հարաճտիմություն է անիկա։ Թեսաղոնեցի մեջ գրված է, դուք կսե շատ լավ եք կսե, բայց կսե շարունակեցեք ավելի լավը լալու։ Դերը Աստված Սուրբ Հոգին Հիսուսը գուզե, որ մենք միշտ հարաճանանք։ Եվ հա Հիսուս կսե, գիտեմ դու ինչ կնես, գիտեմ դու ինչ կմտածես, գիտեմ դու քուսերդ որ չաբե իմ հանդեպ, գիտեմ դու ինչ բաներու մեջ կշարունակես եւ գիտեմ որ միշտ կհարաճտիմես։ Քու երեկվա աղոթքդ այսօրվան է, այսօրվան ավելի մեծ է քու երեկվա աղոթքդ։ Այսօրվա քու ծառայություն ավելի մեծ է երեկվան է։ Այսօրվա քու փառապանություն ավելի մեծ է երեկվան է։ Մենք քննարկենք մեզի այդպես ինք։ Արդյոք հարաճտիմություն կա մեր մեջ հավատքին։ Արդյոք մեր հավատքը կփոխվի։ Մեր ծառայությունները կփոխվին։ Մեր եկեղեցական կյանքը կփոխվի, արդյոք բաներ մլում է մեր մեջ սիրելի քուր եղբայրը, անգեղձ լինանք, բաներ մլում է այստեղ։ Գլագոր բաներ մը։ Նա, ուրեմն նայն այստեղ հարաճտիմություն։ Հարաճտիմություն հավատքի մեջ, հարաճտիմություն սիրո մեջ, պրոգրե, հարաճտիմություն, պրոգրե։ Ուրեմն հարաճտիմություն սիրո մեջ, հարաճտիմություն հավատքի մեջ, հարաճտիմություն ծառայության մեջ, հարաճտիմություն, հարաճտիմություն, ես գիտեմ քո գործդ կսե։ Ինչ լավ եկեղեցի եք դուք։ Նայեք միշտ եկեղեցիները, որ քննարկեցինք, դուրս են աստեցություններ գային ներսի ժողովրդին։ Միշտ եկեղեցիները, հրոմայեցիները, գրաբաշները դուրսի, գուկային եկեղեցին, գջնշեին եւ Հիսուսն եկեղեցի ժավակներուն գսեր ուշադիր եղեք դուրսիններուն հետ։ Հիմա այս եկեղեցին մեջ Հիսուս պիտի ասի ուշադիր եղեք ներքիններուն հետ։ Քանի որ երբեմն սատանան ներս են աշխատի։ Այսօրվա հարցը անի է։ Սատանան միան դուրսը չէ։ Եթե թույլ դաս, գսե, եթե թույլատրես, սատանան ներս են բիդի քան տեքեզի եկեղեցի։ Ուրեմն լավ լսեցեք եկեղեցի։ Լավ լսեցեք հավատացյալներ։ Լավ լսեցեք եկեղեցի անդամներ։ Լավ լսեցեք ինտերնետի ժողովուրդ, որ եկեղեցի գերտակ։ Ուշադիր եղեք։ Միան դուրս են չէ վտանգը։ Ներս են ալգրնակալ։ Կուտեմդ պամունիմ գսե Հիսուս։ Քանի որ ներսը մեկը ունիս, որուն աունը հեսապել է։ Գին է։ Ինձին շատ հոգևոր գսեբ է։ Ինձին շատ բարձր գծույց կուտա կամ հասկնա։ Հեսապել գինը, ինձին մարգարեյուի գսե նույնիսկ։ Հիմա հեսապել անունը ուրդեղից կուկա։ 5 դագարան են, մենք տեսերենք 5 դագարան 3-րդ տակավորած գրքին, ընղուա, 3-րդ տակավորած 16:31, 3-րդ տակավորած գրքին մեջ հոնգ դեսնանք հեսապելին մասին։ Գիտեք ով էր հեսապելը։ Այս պատմությունը գտեսնենք այդտեղ։ Պատմեմ ցեզի պատմությունը։ Ակաբ տակավորը Իսրայելի ժողովրդին տակավորն էր։ Ակաբ տակավոր Իսրայելի ազո ժողովրդին տակավորն է։ Մեկ հատ գրտնեմ։
Եվ ինքն մի սխալ բան արեց։ Գիտեք ինչ արեց։ Ամուսնացավ մի օդար գնոջ հետ, որ ազդո ժողովուրդի հետ կապ չուներ։ Երդասարտներ։ Ամուսնացավ մեգումը հետ, որ ազդո ժողովուրդեն չէր։ Եվ ինչ կատարվեցավ այդտեղ։ Այդ գինը հեսապելը այդտեղի ուրեմն Պաղահարի հետևող գրոնքի անցնավորություն էր, այդ գրոնքը բերավ ազդո ժողովրդին մեջ։ Եվ ազդո ժողովրդը սկսավ, չէ որ ինքը թակուհի եղավ, ազդո ժողովրդը սկսավ անոր աստվածությունը, այդ գրաբաշտությունը գրնանգսել, գամաց-գամաց բաշտել։ Ուրեմն ինչ պատահեցավ։ Ազդո ընտանիքին մեջ եղավ անոնք, որոնք կբաշտեին աստված, եւ անոր գողքին կբաշտեին նաեւ բաալը։ Քիչ մնար ադիգանենք։ Ասալլավ բանե։ Աստված մեզ այս բանը տվավ, շատ լավ է, ասալլավ է։ Քեշ բանը չեն գներ ախբեր։ Էսպես։ Ուրեմն 5 դակարային մեջ այս բանը պատահեցավ եւ Աստված շատ մեծ պատիժներ տվավ Հեսապելին եւ Հեսապելին շուները գերան։ Հալելույա։ Հիմա Հովանես այստեղ հայտնության մեջ կսե, ով դիվադիր եկեղեցի։ Կու մեջդ ունիս մի անձնավորություն, որ Հեսապելն է, անունը չենք գիտեր իր ճիշտ անունը, բայց Աստված Հիսուս իրեն Հեսապել գսե, քանի որ այդ մարդը Հեսապելին կորձերն է անում եկեղեցիի մեջ։ Ամեն։ Հիմա ուրեմն գրնալար իմ անունս Հեսապել չլա, բայց եթե ես Հեսապելի կորձերը անեմ, Աստված ինձի Հեսապել գսե, նույն կորձն ես անում։ Ամեն։ Ուրեմն գսե, քո մեջդ ունիս մեկը, որ թուրսի աստվածներ կամ ուրիշ թավանություններ, ուրիշ վարդապետություններ գբերե գմցնե եկեղեցիին մեջ, եւ դագեն դագեն գամած գամած լևի մարդկանց հետ գսկսի սուտ վարդապետություններ քարոզել։ Հիմա հարցը հետևյալն է։ Էս երևելի բանը չէր։ Եթե երևելի լար, եկեղեցին շատ շուտ մարդուն գնոջ դուրս պիտնեին։ Բայց էս կինը ինքզին մարգարայուսելով, խելացի իմաստուն հոգևոր այդ համակարգին, գամաց-գամաց կորձեր գանի, եւ այդ կորձերը գամաց-գամաց ներքևից մարդկանց գխանքարի, գխանքարի եւ ճշմարիտ թավանութենեն, կոնֆեսիոն, ճշմարիտ վարդապետութենեն գհերացնե։ Եվ Հիսուս կտեսնե, քանի որ իր աչքերը ինչ է, գրագի փոց է։ Այդ մարդը բահում է գամացքը, չի երևցում, գամացի անում դագից։ Եվ գիտեք ինչ եկեղեցիներ կան թված են ազոր պատճառով։ Մեկ երկու հոգիներ դագից սկսեր են հագա վարդապետություններ կարոզել։ Նույն աստեղի պես։ Հեսապելը սկսա, մեկը չեր տեսնում, մեկը չեր սկում նույնիսկ, որ այդ բանը լումա։ Բայց Հիսուս տեսավ։ Եվ գսե եկեղեցի հովիվին եւ գործավորներուն, աշխատողներուն գսե, ես քեզ եթեմ բամ ունիմ, քո մեջդ ունիս Հեսապելը, որ դու թուլատրում ես, որ շարունակե իր բաղձությունները եկեղեցին մեջ։ Դու իլատրելը լեսե ֆեր, դու իլատրելը մեղքե։ Հիմա միտեսեմ, երբ որ մենք թույլատրում ենք մեղքը կամ սխալը կամ սուտ վարդապետությունը կամ սուտ խոսքերը կամ սուտ բաները կամ սուտ ավետարանները, ինչպես Պողոս Առաքյալը ասավ, սուտ ավետարանիչներ պիտի կան։ Եթե դու թույլատրում ես, այդ եկեղեցին հանցավոր է ինքը։ Ես կինը իբր թե սատանային խորությունները կկարոզի եկեղեցին մեջ։ Մեկ խոսքով, այսպես հոգևոր, խորունկ, միստիկ բաներմը, որ ավետարանը լավ է, բայց այս բաներն էլ լավ են։ Հոգևոր սատանան մենք պետք է գիտնանք, օրինակ գինը այդպես կսեր, որ պետք է մենք սատանային լավ հասկանանք, որ մենք լավ պետք է գիտնանք խորություններ, եւ գամաց-գամաց ուրիշ խորություններ երթալով ավետարանի ճշմարտենեն հերանում ենք։ Եվ այսօր գիտեք, քանի հազար եկեղեցիներ կան այդպես քարոզներ են անում, որ ես քեզ ասեմ 15 րոպե որ դիտեմ քարոզիչը, զզվում եմ, քանի որ սուտ վարդապետություններ է գալի։ Ավետարանը церկերն ին քարոզում են, բայց ինչ են ասում։
հրաշք, խորունք, խորություններ։ Սուրբ սիրելի ժողովուրդ, սխալ վարդապետությունը միշտ կսկսի գեղեցիկ, սիրուն, բարի խոսքերով։ Միշտ։ Եվ մանավանդ եթե մեգերնես մեգը մի քիչ այսպես բաներու հագում ունենք, այդ ուղղության մեջ կամած բոլորիս կգնանք այսպես հերացնել։ Եվ Հիսուս կսա այստեղ, այն մարդը, որ գսե ձեզ խապում է, ձեզ չի ասում, որ Աստված մի բաշտեք, ձեզ չի ասում, որ Հիսուսը լավը չի, ձեզ չի ասում, որ խաչը կարևոր չի, բայց ասում է ասոր կողքին նաև այս բաները կան, այս է մեղքը, ճշմարտության կողքին ունենալ ուրիշ ճշմարտություններ, վարժություններ, սովորություններ, այստեղ են կամ այդտեղ են եկած։ Եվ Հիսուս շատ վատ ձևով գսե ոչ թե միայն այդ կնոջ ես պիտի պատճեմ, այլ նաև անոր հետևողներուն։ Գիտեք, մենք Մատթեոս 24-ի մեջ գրված է, Հիսուս գսե վերջին օրերը գսե սուտ մարգարեներ պիտի ելեն, պիտի կան հրաբուրեն ամեն մարդկանց, Պողոս Արաքյալը առաջին Թիմոթեոս 4-րդի մեջ գսե վերջին օրերը գսե Սուրբ Հոգին մեզի գսե, որ շատեր իրենց հավատքը պիտի թողեն եւ պիտի գապվին տևային վարդապետություններու, դոկտրին դու դեմոն։ Իրենց հավատքը պիտի թողեն, ոնց կարելի է, քույր եղբայրը մենք հավատքը թողենք եւ տևային վարդապետության գապվենք, ով կգնա ստեղնել, մեկ էլ չեն գտնուներ, չեմ կարծե, ով է մեկը գսե, ես կուզեմ տևային վարդապետության մեջ մտնել, բայց եթե որ դու մի քիչ քո ավետարանի ճշմարտութենեն հերանաս, իմացիր, որ միշտ այդտեղ տևային վարդապետությունը քեզ պիտի քաշի գամած, եւ դու պիտի դառնաս բորնիկ, հոգեոր բորնիկ, քանի որ ես մարդիկը գսե հեսապելը անչափ մարդկանց գամած կամած հերացուց, որ այդ մարդիկը հաստին միջավ բորնիկություն ունելու ախպերներ, կարելի է միթե ինչպես խապեր է այդ գինը, լսենք ուրիշ ախպերներ, ինչպես խապեր է, ուրեմն լավ կնեցեք դուք ձեզի, բոլորս ալ գրնանք խապվիլ, նայես դիմացինը դով է, եթե մենք ուշադիր չլանք, եթե մենք ավետարան չքննենք, չզննենք, քանիներ հետ որ քարոզներ գլսեք, իմ քարոզը ստեգուզը ստեղ, կացում եք, գնում եք ծերդուն և քննում եք ինչ-որ ասեց հովիվը, ինտերնետի մեջ զիբիլներ եք լսում, թող լսեն ամեն ժողովուրդը, ես անուններ ալ գրնամ, նամ չէ վախենում, ախպեր ենք լսում ինտերնետի քարոզիչներին, քանիներ հետ բացում եք սուբկիրք, ասում եք ես մարդը ինչ ասեց, գիտեք ես ինչ բռնեցի ես վերջերս, քարոզիչ ասում է 2 Թիմոթեոս 3:11 էս բանը գսե, բացում եմ, չի գա այդ բանը, ի՞նչ ես անում ախպերս, որուն ես խապում դու, հեսապելներ կան այսօր եկեղեցիին մեջ, ընդհանուր եկեղեցիի մասին, Ազո ընտանիքին մեջ, այս Թիվատիր եկեղեցին մեզ նամակը մեզի գսե, որ վտանգը ներսից է, մեջից է, գպավե ամեն ինչ սատանային վրա գցենք, գպավե ամեն ինչ դուրսիններուն վրա գցենք, գպավե ամեն ինչ անհավատներուն վրա գցենք, մենք շատ բարդականություն ունենք ճիշտը տեսնելու, ճիշտը ապրելու, շիտակը գտնելու, քանիներս աստեղ մենք գիտենք ով է մեր Հիսուսը, ինչ արած խաչին վրա, ինչ է միակ ճշմարիտ ավետարանը, շատերդ եւ որ Պերանիտ բացում եք, ասում եք առանց գիտնելու, ասի ինչ կամ անինչ հովիվին խոսքերը եւ ոչ թե ավետարանի խոսքերը, ես քննարկել եմ, ես իրական ասեմ ձեզի, շատերը քննարկել եմ, շատ քիչ քույր եղբայրներ կան, եւ որ Պերանին բացում ասում ավետարան խոսքը էսա, համարը կարևոր չէ, մենք կանչված չենք անքիրնելու սուբկիրքը, բայց քոնի գիտնանք, շատեր ասում են լսեցի միտեղ, ով միտեղ, եւ երբեմն նույնիսկ շատեր խանգարվում են քարոզիչին ասածը ավետարանի խոսքից, ասում են որ էս ավետարան, ասում ես այդպես բան չկա, չէ, ո՞ն է ավետարան, ի՞նչ ես լսել, ո՞ր ես լսել, ես ի՞նչ հովիվն եմ ասել, հեսապելներ շատ կան եւ պիտի ըլլան, բայց Հիսուս մեզի գսե թույլ մի տակ, գիտեք ինչ կարևոր է Աստծո խոսքը գիտնալ, երդասարդներ, գիտեք ինչ կարևոր է Աստծո խոսքը սերդել, քույր եղբայրներ, գիտեք ինչ կարևոր է քննարկել եւ պատրաստ լալ փոխվիլ, եթե քննարկածը չի դագի, Հիսուս գսե, որ ես իրեն ըսի, որ աբաշխարը ինչ աբաշխարեց։
Անշուշտ չափաշխարհ էր։ Ինչու գիտեք? Քանի որ անչափ իր սածներուն ինք համոզված է։ Ոչ, ինչ որ ասես պիտի չափաշխարհ է։ Որ չափալ մենք խորանանք հավատքի մեջ, լավ լսեցեք ինչ կսեմ։ Միշտ մեր հավատքին մեջ ասենք Տեր, երբ որ դու խոսաս, ես պատրաստ եմ փոխելու իմ ամեն հավատքիս հիմքը։ Եվ ոչ թե մնակսելով այսպես է։ Սորվեց է քննարկեք համառներ թող կան։ Մի քանի շաբաթ, մի քանի ամիսներ առաջ Եհովայի վկամը դեսա, ինձ ասա որ ես քեզի պիտի ասեմ որ իմս շիտակ է, ասի նայր, ես պատրաստ եմ ասի փոխվելու, Եհովայի վկա լալու, ես պատրաստ եմ ասի։ Այդ պայմանով որ ինձի փաստես։ Բայց ես քեզ ուրիշ պայման կգտամ։ Եթե ես փաստեմ որ Հիսուս Աստված է, դու պատրաստ ես թողելու։ Ասեց ոչ, ուրեմն ասի չխոսանք, էլ վերջ։ Գասկնակ։ Ինչ խոս, ինչ պետք է խոսելու, եւ որ մարդը պատրաստ չէ փոխվելու։ Ինչ պետք է սուբկրային սերտողություն ունենք իրար հետ, այդ պատրաստ չենք սոր փոխվելու։ Ինչ պետք է այս թեմայի կամ այդ թեմայի մասին խոսենք, եթե պատրաստ չես փոխվելու։ Ինչ պետք է հովիվին քաղապար առնես, եթե պատրաստ չես փոխվելու։ Ամեն։ Հովիվին ասում, հովիջան, ինչ ես մտածում, բայց իրմի առաջ հովիվին առաջ 25 հոգի արդեն հարցուցեր են։ Ինքը արդեն գիտե իր քաղապարը ինչ է։ Հիմա հովիվը ինչ որ ասեմ, արդ արդեն քաղապարը հրեր է։ Կամ քույր եղբայրը դեպո գալիս են քեզի քույր ինչ ես մտածում։ Արդեն ինքը գիտե ինչ պիտի ասի։ Չէ։ Եթե որ հարցնում ենք, մենք պատրաստ պետք է ելնանք քննարկելու քույր եղբայրներ։ Հետևում եք ինձ ոչ թե այսպես։ Հալելույա։ Մեզ ձապտանք դիրոջը, հալելույա։ Ամեն։ Առաջին Պետրոս 4:17-ը ըմբիեղ, մի փանակ մի անկրեցեք։ Առաջին Պետրոս 4:17-ը գսե, «Եվ գսե Թադաստանը պիտի ստղսի Աստուծո ընտանիքին»։ Բայ, վայ, վայ, վայ։ Թադաստանը վերջին օրվա Թադաստանը պիտի ստղսի մեզմե։ Ըմբիեղ 4։ Առաջին Պետրոս 4։ Թադաստանը պիտի ստղսի մեզմե, քեզմե, ինչու՞, քանի մենք գիտենք։ Մենք սորվերենք, կամ գսորվինք։ Դեր մգնացել ես ասա մարդը դու ամ սուբկիրքը գիտես։ Սա ախպես սովորում եմ։ 25 տարի է սովորում եմ։ Քանի որ եթե ասեմ գիտեմ, նախ սուդե ասած, երկրորդ եթե ասեմ գիտեմ, կորոզություն է, քանի որ շատ բաներ կա որ չեմ գիտեր։ Ես պատրաստ պետք է լամ գիտնալու, սորվելու, ոչ թե գիտեմ։ Ամեն։ Սիրելի քուրի եղբայրներ, ուշադիր ենք նաև Էստեղ մի դեր ինձի մի ասես սրդիս փամը տպավ։ Ասավ եւ ես կսա այստեղ գարտացինք իր հեսապելին զավակները գսե պիտի սպանեմ։ Ով են զավակները, իրեն հետևողները։ Ուրեմն ես ձեզի փամ պիտի ասեմ։ Ուշադիր եղեք ով գսորվեցնե ձեզի։ Հոգևոր բաները։ Եթե այդ մարդը սխալ է, ունալ բիդի մտնաս իր սխալին մեջ։ Անոր համար մենք եկեղեցիներ պետք է փոխենք, հովիվներ պետք է փոխենք, 50 հովիվներ պետք է լսենք, 15 կարոջներ պետք է լսենք, քանի որ եթե միջև ես վստա, ես կա հովիվներ գլսում կամ ինձի օրտնություն է։ Փարտիրոջ, բայց ես քննարկած եմ այդ մարդուն կյանքը, իր վարթաբեդությունը։ Չեզ երեմ որ անուն չեմ դար, բայց մեծ կարոզիչ, հազարավոր մարդիկ կլսեն անոր։ Եվ որ իրեն ասին, թուն կհավատաս, որ միակ մեկ ճանապարհ կա եւ անոր անունը Հիսուս է։ Այս հարցումը տվին այդ մարդուն։ Ամեն գիրագի կամ գարձեմ գիրագի գնե, ամեն գիրագի հազարավոր, միջև 10000 մարդ կա իր աշտամունքին։ Թուն կհավատաս, որ միամ մեկ ճանապարհ կա, մեկ ճշմարտություն կա։ Գիտե՞ք ինչ ասեց։ Այո, եւ ոչ։ Այո, միակ ճանապարհ կա, բայց ճանապարհներ կան ուրիշներ, որ բոլորը գբերեն Աստծո։ Եվ այս մարդը, երբ որ քարոզում է, ժողովուրդը ասում են. Հալելույա։ Ամեն։ Հիմա ինչ կսեք դուք։ Ինչ անենք մենք։ Քույր եղբայրներ, քննարկենք, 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 քննարկենք ասո խոսքը։ Սորվինք, սորվինք, սորվինք ասո խոսքը։ Չհետևինք ոչխարներու պես։ Մի հետևիք ոչխարներու պես։ Քննարկեցեք ազո խոսքը, սերտեցեք ազո խոսքը, հարցուցեք իրարու, ասեք, «Էս բանը լսեցի, չնա գե, ղանե, ես ինգ իրարու»։
Եվ թող եկեղեցին, որում մենք մաս կգազմենք, որ մեր անունն է, ինչպես Զարգը գսե, որ մեր անունն է, մենք բոլորս նույն վարդապետության վրա պետք է գնանք, հիմնված։ Եվ ամեն մարդ նույն բանը պիտի ասի, ոչ թե նույն բանը Գարմիր Գաբույտի համար, այլ Աստծո խոսքին վրա նույն բանը։ Բոլորս դարբերենք, մեր սկացումները դարբերեն, մեր հակվածը դարբերեն, մեր մազերը դարբերեն, մեր բնավորությունները դարբերեն, ամեն դերը ուզում են, որ մենք դարբերը լանք, բայց Աստծո խոսքին մեջ ոչ։ Մենք մեջ չթուլատրենք ոչ մեկ թուրսի, մարդկային, սատանայական, թևային, սկացողական մտքեր կա Աստծո տանը վարդապետության խանգարե։ Կարելի է բոլորս սխալի մեջ ալ լանգս եմ ցեզի, բայց պետք է քննարկենք եւ շուտկենք։ Ես այսպես կգարձեի Հովիվ ջան, հիմա որ բացատրեցի Աստծո խոսքով, ուրեմն ի՞նչ ունեմ, փոխեմ։ Չէ՞, սխալ եմ, թե ասենք բան մսելը։ Աստծո խոսքով ինձ ցույց տվեցիր։ Նայեցեք Հիսուս ինչ կսե։ Հիսուս կսե, դուք որ գսե մյուսներդ, 21-24-րդ համարը, դուք որ գսե մյուսները, չի հետևեցաք հեսապերի սուտ մարգարեության։ Դուք գսե, որ խելացի եք, դուք որ քննարկեցիք, դուք որ հավատքի մեջ, սիրո մեջ, հարադեվության մեջ, ծառայության մեջ եղաք, դուք որ միապանության մեջ էիք, դուք որ միշտ կուզեիք հարադևը լալ, ձեր վրա գսե ոչ մեկ բան ունիմ դալիք։ Ձեզ միան ինչ որ դվել եմ բավարար է, դուք անիպահեցեք, բավարար է ձեզ, հալելույա։ Դերը մեր վրա ծառություն չուզեր տնել, ով գսե ամեն։ Միայն մարդիկ են, որ ծառություն կտնեն։ Հիսուս ամեն ինչ կատարեց խաչին վրա, հա, բայց այս բանն ալնեինք լավ գլա, ոչ, ամեն ինչ կատարված է։ Հիսուսի շնորհքը բավարար է քեզ եւ ինձի։ Հիսուսի շնորհքը մեզ կազատակրի ամեն ինչից։ Ավելորդ բան մնելու պետք չունի, մենք ամեն ինչ կարդալ ենք խաչին վրա։ Եվ եթե մեկը կա քեզ ասի, այսպես է կամ այսպես է, որ ավելի օրդություն ստանաս կամ ավելի փրկություն ստանաս, ոչ, Հիսուսի շնորհքը բավարար է ինձի։ Ամեն։ Ձեր վրա գսե ոչ մեկ փառք ու դամես, ոչ մեկ գսե փեր չեմ տներ, ոչ մեկ ծառություն չեմ տներ, ինչ որ ունիք բահեցեք Զանիկա։ Գիտեք Մատթեոս 11-ի մեջ Հիսուսը ասավ. Ձեր վրա արեք ասավ իմ լուծս։ Եվ ասավ ի՞նչ։ Սորվեցեք ինձ մե, որ ես հեզ եւ խոնար։ Ուրեմն Հիսուս գիտեք ինչ կսե։ Հեսապել, մե պապել, ով որ կա, մի լսեք։ Դուք ինձ նմանեցեք միան։ Այս է վարդապետությունը ավետարանի։ Լավ լսեցեք։ Ավելորդ մարդկային գրոնական ծանրություններ մի տրեք ձեր վրա։ Գիտեք, եւ որ արաքյալները որոշեցին 15-րդ գլուխին մեջ գործ արակելոց, որոշեցին ասին, ինչ երթանգսենք այդ մարդկանց, որ արույնչուդ են, որ միսչուդ են, այդ տարիներու խնդիրներն էին անի։ Պետրոս ասավ, մեր վրա անչափ ծանրացած բաները իրենց վրա չտանենք։ Գրոնքի ծանրությունները Հիսուսով մենք ազատագրված ենք։ Եվ եթե գուզես փամանել, գուզես օրտնվել, գուզես զորանալ, գուզես խորություններ գտնել, գուզես երկտային բոլոր զորությունները քո մեջդ բայցի, գուզես ատիգանալ Հիսուսի նման իր։ Հիսուսի լույսը արվարատ եւ ամեն օր աղոթես է դեր Սուրբ Հոգի Հիսուսը, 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 Հիսուսի բնավորությունը։ Մեկ ու կգսես, չէ, բայց գիտես որ այսպես չէ, չէ, ես Հիսուսը, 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 ինչ որ Հիսուսը ադի գուզեմ լալ, ինչ որ Հիսուսը ադի գուզեմ լալ, Սուրբ Հոգի Հիսուսի բարգևները, Սուրբ Հոգի Հիսուսի ծառայությունը, Սուրբ Հոգի Հիսուսի բնավորությունը, Սուրբ Հոգին ինչ որ ինձի դա Հիսուսի որ գնմանի, այն ադեն ադի ընդունիր։ Քանի ներ գուքան մեզի գսեն, այսպես պետք է լա, այդպես պետք է լա, ցերքդ եթե ասանք կփանաս, Սուրբ Հոգին աստեղեն գուքա, ասանք կփանաս, աստեղեն գուքա, աչքդ եթե ասան գնես, Սուրբ Հոգին այսպես քիշնա։ Երրորդ դիմանսիոնը, 5-րդ դիմանսիոնը, 6-րդ դիմանսիոնը, ինչեր եմ լսում։ Գարտացել եք այդպես բան մտուք մեջը։ Ես չեմ գարտացած։ Ես միան գիտեմ, որ ով որս է Հիսուս, դերը գլեցնե մեզ։ Այո, Սուրբ Հոգին մենք լեցունությունը պետք ունենք, բայց Հիսուսի նմանելու համար։ Իմ լույսը սարեք ձեր վրա, ես խոնար եմ։ Հիմա նայեցեք, Հիսուսի գնամանից մեջ չէք մենանենք։ Նայեք, Հիսուսի գնամանից փամ մգա, հոն աշխատիր, ադոր վրա աշխատիր։ Երթանք մենք մեծ մարգարեություններ ունենք։ Սուրբ Հոգին կա մեզի, լեցնե երթանք, հո մարգարեություն ունենք։ Բայց եթե ասի գեղեցին եկած ադենս, ես չեմ գրնալ, որ մեկ եղբորս, որ հոն նստերը իրեն սիրեմ,
Ինչ խորություններում ասենես քարոզում ինձ ախպեր։ Եթե ես շամգարա ունեմ մի ամեն օր գնալ Աստծո խոսքը սերդեմ եւ միան քարոզներ եմ լսում աստեղեն անդեղեն եկույր եղբայրներ, պրոբլեմ ունենք։ Չէ, ես ձեր վրա ծանրություն չեմ տնում, ինչ որ ունիք պահեցեք։ Եթե ես ձեր մեջն եմ, բավարար է ձեզի։ Հիսուս կսե, եթե ես ձեր մեջն եմ, բավարար է ձեզի։ Ուրիշ բաներում մեջ մի մտնեք, հեսապելներ պիտի ըլլան, եղան գան եւ պիտի ըլլան ամենը գեղեցիներու մեջ, քանի որ սատանային կորձն է անիգա։ Միշտ Աստված ճաշտենք, օրտնենք Աստված, հալելույա, բայց գողքից ավելորդ բաներ։ Հիմա դու ավետարան լավ գիտես։ Ուզում ես սովորես, հա սովորում ենք։ Ամեն։ Ուզում ես լավ սովորես, ուզում ես լավ գիտնաս։ Հերում մի պնդրեք քույր եղբայրներ։ Թող Սուրբոգին նման ծնե մեզի դիրոջը։ Սուրբոգին նման ծնե մեզ դիրոջը։ Աստված կզե ամեն ինչ հեշտորեն ստեղծեց, բայց մարդիկ բարդացուցին անիգա, կոմպլիկե էին։ Ես ժողովողի քիրկը, մարդիկ կոմպլիկե էին։ Մենք էլ կոմպլիկե ենք։ Քրիստոնյա Աստված կազմակերպություններ կոմպլիկե էրած են այսօր ավետարանի բարձությունը։ Այո, հեսապելներ կան, բայց դու թույլ մի դար։ Լսում ես բամը, հարցուր։ Եվ քեզ ես մեկ օքի մի հարցներ, քոնը 3 օքի հարցուր։ Քանի որ եթե մեկ օքի հարցնես, գնան այդ մեկ օքին նորեն սխալ է։ Անոր սխալով դու նա սխալի մեջ ինգար։ Գնա դարբեր 3 օքիներու հարցուր։ Ոչ թե նույն անման, դարբեր 3 օքիներու հարցուր։ Չէ, եթե 3 դարբեր հոգիները Աստծո խոսքի մեջն են, այդ մարդիկը քեզի Աստծո խոսքը վստահ պիտի ասեն դարբեր ծևերով, բայց պիտի ասեն Աստծո խոսքը։ Բայց եթե որ մենք երթանք միշտ նույն արդյունքը հասնենք, քեզի ասեմ, գրնալ արդի հեսապել է։ Որտե՞ղ են գիտնաս։ Տերևս ես հեսապել եմ, որտե՞ղ են գիտեք։ Ամեն, Սուրբ Օգին գահիտնի, բայց ասեմ քեզի, այստեղ չեր հայտնած եկեղեցին, անոմա Հիսուս պետք է ասեր, որ հայտնվեր։ Ասելով մարդիկ պետք է քննարկեին։ Էս մեր բարդականությունն է քննարկելը։ Մենք պետք է քննարկենք։ Հավաքույտները, դեսնելը, սերդելը, փանալը, քննելը, համար մը գաչես ասկնար քծե, հարցուր, նայր, խորացիր։ Այսօր Եվրոպայի մեջ կամ ուր որ լա, երբ որ մեկը գուզա Աստծո խոսքը լավ սորվի, ամեն ինչ կան նոր համար։ Մի 50-60 տարի առաջ մարդիկ բամը չունեին, հիմա սուբկիրկուն են, չեն կարող գարտալ, բայց դեր ինչպես օրտնեց անոնց։ Հիմա չէ, հիմա եթե գուզես ամեն ինչ կրնաս գտնաս սուբկիրկի մասին։ Քիրքեր, քրություններ, խոսքեր, քարոզներ, ամեն ինչ։ Բայց շիտակ տեղը փնտրի։ Ամեն։ Երկու բան ասեմ վերջացնեմ։ Հոգևոր բորնիգություն, որ հեսապելը դարավ մարդկանց հոգևոր բորնիգության։ Ինչ է հոգևոր բորնիգությունը։ Բորնիգություն, գիտեք ինչ ասել է, բորնիգություն, ադյուլտեր, ադյուլտեր, ինչ է բորնիգությունը, կամ պրոստիտյուսիոն։ Ասել է, որ դու բամ ունես եւ անոր գողքին գերտաս ուրիշ բաներու հետ կնես, ուրիշ բաներ կնես, ինչ որ քեզի չէ, բորնիգություն է ասի։ Հոգևոր բորնիգությունը, գիտես ինչ է, որ դու Հիսուս ունես, Հիսուսին գողքին գերտաս ուրիշ բաներով կսպաղվես։ Մեկ խոսքով առաջինը հոգևոր բորնիգությունը ասել է, որ Հիսուսի խաչը քեզի բավարար չէ։ Հիմա ասեմ քեզի, Հիսուս խաչվեցավ խաչին վրա, չէ՞։ Իրական խաչվեցավ, ոչ թե իրական խոմը։ Հա, ամեն։ Բաց բերանիք, ասեն ամեն։ Խաչվեցավ Հիսուս խաչին վրա։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Բարգություն։ Ուրիշ, իր խաչով մենք ինչ ունենք։ Հաղթություն։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Բժշկություն, ազատագրություն։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Մեղքերիտություն։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Սեր, ուրախություն։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Հավատքի կյանք։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Զորություն։ Իր խաչով մենք ինչ ունենք։ Ուրեմն խաչը բավարար է ամեն ինչ ունենալու, որ երկնային կյանք ապրես։ Բավարար է խաչը։ Հալելույա։ Մեկը Հիսուսին նայի եւ խաչին նայի, լման ուրախ է, լման գդարյալ է, լման հաղթական է, լման զորավոր է, լման սուրբ է, լման մաքուր է, խաչը բավարար է։ Մի թող ովը մեկը որ քեզ էս է խաչին գողքին ուրիշ բան պետք է ենես։ Ոչ։
Բորնիկությունը խաչին գողքին ուրիշ տեղն այլն է։ Հիսուսը դեպի խաչի վրա մերավ քեզ համար, դու խաչին նայում ես, մտածում ես, «Էն բան լավ բան է, ախբեր, դեսնենք այդ ինչ են անում»։ Արդեն գնացիր։ Բորնիկություն։ Երկրորդ վտանգը, որ տեսնում եմ, լավ լսեցեք, այս իգա վտանգավոր է։ Երբ որ հեսապելը եկավ այս եկեղեցիին մեջ եւ սկսավ եկեղեցիին սորվեցնել սատանայի խորությունները, իբր թե ինչպես կսեն գրված է, շեշտը տրավ իր քարոզներուն, իր խոսքերուն, օրեր, ամիսներ, ժամանակ սատանայի խորությունները սովորենք, ուրեմն շեշտը տրված է մի անհոն, հոգևոր խորություններ, հոգևոր խորություններ, Սուրբ Օքին ասանք, կամ անի անանք, կամ անի անանք։ Բորնդիկությունը գիտեք ինչ է, լավ լսեցեք։ Եվ որ քու հավատքդ հիմնված է միայն 1-2 կամ 3 թեմայի վրա եւ ոչ թե ամբողջ Սուրբ Գիրքի վրա։ Լավ լսեցեք։ Եթե քու հավատքդ հիմնված է մի քանի թեմաներու վրա եւ ոչ թե Սուրբ Գիրքի ամեն թեմաներու վրա, բորնդիկության մեջ ես։ Եվ եթե մանավ գսորվեցնես մարդիկ միանան, օրինակի համար, կան մարդիկ կսեն միայն իրենց քարոշչությունը փշշկություն է։ Համասայն եք, չէ՞ բժշկություն, ես կավադամ բժշկություն, բայց միան բժշկություն չի գա եկեղեցին մեջ։ Ամեն։ Ուրիշ եկեղեցիներ կամ ժողովուրդ պիտի տեսնես, որ իրենց քարոշչությունը միայն պարապանություն է։ Հալելույա, պարապանություն ունենք մենք, ամեն, բայց միան պարապանություն, չէ, սերիկս, միան պարապանություն չի գա Սուրբ Գիրքի մեջ, գա նաև ուրիշ թեմա։ Օրինակ մեկ հատ ալդամ, ուրիշ եկեղեցիներ կան, միան զղջումի մասին կկարոզեն, զղջում, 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 ամեն, Սուրբ Գրային է, բայց միան զղջում, զղջում գա Սուրբ Գիրքին մեջ, գա նաև ազատագրություն, գա նաև բրկություն, գա նաև ուրախություն, գա նաև ցնծություն, գա նաև ձունծրել, գա նաև ցերկ բարձրացնել, գա նաև ցածկրնել, գա նաև լուր նստել, գա նաև երկել, գա նաև լրել։ Սուրբ Գիրքի մեջ ամեն թեմաները մենք պետք է սորվինք, եւ ոչ թե 1-2 թեմաներ, որ այս հովիվին վարդապետությունը է դա, կամ այս հովիվն այս բարգևը ունի, ուրեմն այդ մարդը, այդ եկեղեցի միաժ այդ բարգևի մասին է խոսում դարիներ, այդ մարդիկ ուրիշ բանից տեղյակ չեն, ուրիշ բան չեն գիտեր, միան այդ գիտեն։ Ահա վասիկ բորնեգությունը։ Սուրբ Գիրքը մենք ամեն թեմաները պետք է սորվինք, ամեն թեմաները մեզ կարելի են, կարևոր են, եւ ոչ թե 1-2 հատը։ Հալելույա։ Համացանեք։ Նայեցեք 2 Թիմոթեոս 3:16 ինչ կսեւ գվերջացնեմ, ա չէ, ուրիշ բան ունեմ, սեւ բայց գվերջացնեմ։ 2 Թիմոթեոս 3:16. 2 Թիմոթե 3:16. Հալելույա։ Փառք Տիրոջ իր խոսքին համար։ 3:16. Բոլոր քիրքը գսե Աստծո շունչն է, եւ օգտակար է սորվեցնելու, հանդիմանելու, շտկելու, արդարության մեջ խրադելու, որբեսի Աստծո մարդը գադարյալ ըլլա ամեն բարի գործերու պատրաստված։ Ինչն է այս ամենը գսե բոլոր քիրքը։ 5 գդագարանը միան, չէ, նոր գդագարանը միան, չէ, Հովաննու ավետարանը միան, չէ, Բոսի քիրքերը միան, չէ, Հութայի քիրքը, չէ, Արաքյալներու քիրքը, ոչ, ամեն քիրքը։ Ուրեմն ես եթե շեշտը գտնեմ միայն այս քրկին կամ այս թեմային կամ այդ թեմային, ես բորնիկության մեջ եմ։ Ես պետք է շեշտը գտնեմ ամբողջ քրկին վրա, քանի որ ամբողջ քրկն է, որ ինձ Քրիստոսի կնմանցնե, եւ ես ամբողջ քրկին վարդապետությունն է, որ պետք է բահեմ, քանի որ ամբողջ քրկը մեզ գսորվեցնե Հիսուսի խաչը, ադալ չմորնակ։ 5 դարանի ամեն խորքի դեղերը, որ դերս մենք չենք հասկանում, հոն Հիսուս կա։ Ամեն։ Ուրեմն հոսե որ Հիսուս փարգացած է։ Լավ նայեցեք, մյուս նամակներուն աշչա փարգացած չէր, բայց հոս փարգացած է։ Պիտի մերցնեմ գսե։ Պիտի անգլինն դեմ գսե։ Փարգացած վիճակ է Հիսուս, ինչու՞։ Քանի որ իր վարդապետության ենք տպնում, իր խաչին ենք տպնում, իր խաչին գողքին ուրիշ գուրքեր են գանում, Հիսուս փարգացած է։ Հալելույա։ Անոր հաղթե գարտացինք, ինչ պիտի անեմ։ Ինձ հետ հաղթություն պիտի դամ գսե։ Ես ինչպես ըստացա իշխանությունը, ես ինչպես ըստացա թակավորությունը գսե, ինձ հետ հաղթողին արադիկա պիտի դամ։ Ասալ ինչ է մեր բարձրությունն է։ Որուն անոր հավատարիմ է ամբողջ վարդապետության։ Ինչ հասկացակ այսօր սիրելի գուրի աղբարներ։ Ինչ հասկացանք, մենք մտածենք լրություն, լրությամբ մենք ցեր անոնք որ քրություններ են արել, իրենց քրություն թողնե հետևին։ Բարձրապես մտածեք, ինչ
Ինչ մտքով դուրս պիտի լենք այս աշտամունքեն հիմա։ Ուրեմն սիրելի քուրի եղբայրներ, պիտի վերջացնեմ եւ պիտի խնդրեմ ձեր սուրբ գիրքները ձեր քերնի դառնեք։ Եմ միասին ոդքի ելնենք եւ աղոթք պիտի անենք հիմա։ Ձեր սուրբ գիրքները ձեր ցերքը եւ անոնք որ սուրբ գիրք չունին իրենց տրացի սուրբ գիրքը թող առնեն ցերքը։ Անոնք որ սուրբ գիրք չունին եւ iPhone ունին կամ տելեֆոն ունին, տելեֆոնին թող բարձրացնեն։ Բայց տելեֆոնին միայն սուրբ գիրքի application-ը։ Հալելույա։ Եվ հիմա պիտի աղոթենք։ Քուրի աղբայրներ, ասեմ ցեզի։ Փավարար է մեզի գիրքը։ Փավարար է մեզի գիրքը։ Այո, քուլուխնիս վրատնելու դեղ ունենք, նշան աղբեր իրավունք ունես։ Քուլուխնիս վրատնենք այդ գիրքը։ Ես գիրք արելու դունի մեջ ասպես կբդդի մեր բեմները։ Ես իշխանության դակն եմ ես, ես իշխանության դակն եմ ես։ Ամեն։ Մենք պետք ունենք աչքերից պետք է դեսնես բաները, գիտեք։ Հոգևոր այդպես կսենք, բայց աչքերից է պետք է դեսնեմ։ Հատ խփեթ ուն քեզալ երբեմն ասպես մազերնիդ կավրվի, շատ մի խփեք քույրիկներ, բայց դեր օրն է։ Եկեք աղոթենք։ Հիսուս այս քո խոսքն է։ Օ Հիսուս, ներեով դեր եթե հեսապելի հոգիով մենք գմոդենանք խաչիտ, բայց գողքին ուրիշ վարդապետություններ մեջտեղ գբերենք, սովորություններ մեջտեղ գբերենք, մարդկային մտքեր մեջտեղ գբերենք։ Դեր խնդրեմ, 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 օ Դեր։ Այս քիրքը հասկացուր ամեն մեկուս, մենք իշխանություն գտանք այս քրքին։ Այո, քու խոսքդ, այո, եւ ամենը ամբողջ քիրքը օգտակար է, որ ես քու մարդը դլամ։ Ամբողջ քիրքը օգտակար է, որով դեր մենք բոլորս քո ճշմարի ժողովուրդը դլանք։ Եվ հիմա ով դեր այս քիրքը բարձրացնելով մենք բոլորս սկսենք կհնազանդին քեզի Դեր։ Գնահատին քո վարդապետությանը, եւ եթե սխալ վարդապետություն ունենք, եւ եթե սխալ մտքեր ունենք, շտկե ով Դեր, ինձ ու դեշ ուղե, քուր եղբայրներով, հովիվով, իմ ամեն շրջապատով ով Դեր, որ մենք չլավոր սխալ վարդապետության մեջ փոքր խոսքերից սկսյալ հեզապելներ մեջտեղ բերենք Դեր։ Մենք բորնիկություն չենք ուզերնել, մենք չենք ուզեր շնություն եւ անարագության մեջ մտնել, մենք ուզում ենք խոսքի հավատարիմ ժողովուրդը լանք, քանզի քո խոսքը դեր որ գազադակրե, ճշմարտության խոսքն է, որով դեր կայվ գմակրե եւ գլվա եւ գազադակրե մեզ ամեն մեկս, փավարար է ով դեր քո խաչը մեզի, շնոր հագարենք խաչին զորության համար եւ քեզի փառք Հավիդյանը Սավիդենից, հալելույա, ամեն, ամեն, ամեն եւ ամեն, ճապ մեկ հիրոսը եւ հալելույա։